Իոլիա ջուր փակ բաշնետիրական ընկերությունը, որպես Հայաստանի Հանրապետության ջրամատակարար համակարգի միասնական օպերատոր, բաժանորդների հետ կնքում է ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման նոր պայմանագիր։ Ինչու է առաջացել նոր պայմանագիր կնքելու անհրաժեշտությունը և որ փուլում է գործընթացը։ 2017 թվականի հունվարի 1-ից ամբողջ հանրապետությունում ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունների իրականացումն է Իոլիա ջուր փակ բաժնետիրական ընկերության կողմից և բաժանորդները պայմանագրեր ունեին նախկին ընկերությունների Հայ ջրմուխույղի ՓԲ, Երևան ջուր ՓԲ, Լոռի ջրմուխույղի ՓԲ, Շիրակ ջրմուխույղի ՓԲ և Նորարանկունք ՓԲ ընկերությունների հետ, քանի որ նոր կազմակերպությունը անհրաժեշտություն կա նոր պայմանագիր կնքելու, նոր ընկերություն, նոր հարաբերություններ։ Սկսվել արդեն պայմանագրի կնքման գործընթացը, պետք է նշեմ, որ հնարավորինս շուտ պետք է ունենալ պայմանագրեր բոլոր բաժանորդների հետ և նախատեսվում է մինչև 2017 թվականի ավարտը բոլոր բաժանորդների հետ կնքենք պայմանագրեր։ Պայմանագիր կնքելու համար ինչ է անհրաժեշտ և ինչ տարբերակներ կան։ Ասեմ, ընկերությունը մաքսիմալ պարզացրել է ամբողջ գործառույթը։ Բաժանորդները կարող են ներկայանալ ընկերության բոլոր սպասարկման կետրոններ, ինչպես նաև տարածքային գրասենյակներ, միաժամանակ ընկերության աշխատակիցները կարող են այցելել բնակարաններ կամ կազմակերպություններ և տեղում կնքել պայմանագրեր։ Անհրաժեշտ է ներկայացնել բնակիչ բաժանորդների կամ ֆիզիկական անձանց դեպքում անձնագրի քսերոքսը և սեփականության վկայականի պատճեն, իսկ իրավաբանական անձանց դեպքում լրացուցիչ ՊԴ ռեգիստրի գրանցման վկայականը։ Ինչ փոփոխություններ են տեղի ունեցել նոր պայմանագրերում։ Քանի որ նոր ընկերություն է, բնականաբար նոր հարաբերություններ է, և միաժամանակ ուզում եմ նշեմ, որ նախկինում ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցվող ընկերությունների և բաժանորդների հարաբերությունները կարգավորվում էր Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ 130-ին որոշման նրույթներով 2017 թվականի հունվարի 1-ից այդ ամբողջ գործունեությունը գործառույթները կարգավորվում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նոր 378N որոշմամբ, ուստի անհրաժեշտություն կա նաև այդ որոշման հավելված պայմանագրի նոր պայմանագիր կնքելու։ Պետք է նշեմ, որ նոր պայմանագիր կնքելը բաժանորդին լրացուցիչ ֆինանսական միջոցներ չի պահանջում, այսինքն բացարձակ անվճար է։ Ամբողջ գործընթացը իրականացվում է ընկերության կողմից մշակված ներդրված ինտերակտիվ համակարգով, բացարձակ ավտոմատ եղանակով, անհրաժեշտություն չկա քսերոքս և այլ կոպիաների, մեր աշխատակիցը բջջային հեռախոսի հավելվածի միջոցով ամբողջ գործընթացը կառավարում է։ Եվ ամբողջ ինֆորմացիան ավտոմատ տեղափոխվում է կենտրոնական գրասենյակի սերվեր և համակարգվում, խմբավորվում։ Ինչ է սպասվում բաժանորդին պայմանագիրը չկնքելու դեպքում։ Եթե բաժանորդները կամ բնակիչները կամ իրավաբանական անձիկ հրաժարվում են պայմանագիր կնքելուց, ապա կհամարվեն ապօրինի ջրօգտագործող և ընկերությունը իրավունք ունի ջրամատակարարումը դադարեցնելու։ Ինչպես են բաժանորդները տեղեկացվում պայմանագիրի կնքման անհրաժեշտության մասին։ Տարբեր միջոցներով ընկերությունը բոլոր բաժանորդներին SMS հաղորդակցություն ուղարկել, արգելի բաժանորդներ, 2017 թվականի հունվարի 1-ից ջրամատակարարման ջրահեռացման ծառայություններ մատուցում են նոր ընկերություն Իոլիա ջուր փակ բաժնետիրական ընկերության կողմից և անհրաժեշտություն կա նոր պայմանագրեր կնքելու, խնդրում եմ ներկայանալ ընկերության սպասարկման կենտրոններ կամ տարածքային գրասենյակներ, ինչպես նաև ընկերության աշխատակիցները կարող են այցելել ձեր բնակարանները և կազմակերպել ամբողջ գործընթացը։ Պետք է նշեմ, որ նաև օգտագործվել է ԶԼՄ-ները, զանգվածային լրատվության միջոցները, հեռուստատեսություն, թերթեր, Facebook-ի մեր էջում։ Բոլոր միջոցները օգտագործվել է, որպեսզի բաժանորդներին տեղեկացնեն։ Լրացուցիչ, ընկերության աշխատակիցները, մասնագետ տեսուչները իրենց այցելությունների ընթացքում նաև տեղեկացնում են բաժանորդներին, որ արգելի բաժանորդներ, անհրաժեշտություն կա պայմանագիր կնքելու։ Եվ մեր աշխատակիցը պայմանագրի օրինակը, օրինակելի ձևը ներկայանում է բնակարան և տեղում կազմակերպում ամբողջ գործընթացը։ Մի խոսքով, մաքսիմալ հնարավոր միջոցները օգտագործում է այս գործընթացը ավելի արդյունավետ և արագ կազմակերպելու համար։ Պայմանագրերի կնքման գործընթացին վերաբերող ցանկացած հարցերի դեպքում մեր բաժանորդները, մեր բնակիչները կարող են ներկայանալ տարածքային գրասենյակներ, ճշտումներ կատարելու, ինչպես նաև
կարող են զանգարել մեր բաժանորդների սպասարկման կենտրոն 1-85 կամ 011-300-15 համարին և ստանալ ամբողջական տեղեկատվություն ամբողջ գործընթացի կազմակերպման և ցանկացած հարցերի պատասխանը։